դավիլապարակոտա Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին զրկվեց Վրաստանի քաղաքացիությունից այսօր դեկտեմբերի 4-ին Վրաստանի ներկայիս նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին հրամանագիր ստորագրեց իր նախորդին Սահակաշվիլին զրկելով հայրենի երկրի քաղաքացիությունից քանի որ նա Ուկրաինայի քաղաքացիություն է ստացել եւ ներկա պահին Օդեսայի մարզի նահանգապետն է Սահակաշվիլի կուսակցությունը Միացյալ ազգային շարժումը դատապարտել է այս որոշումը հայտարարելով որ դա արվել է Սահակաշվիլին զրկելու համար գալիք տարվա խորհրդարանական ընտրություններին մասնակցելու հնարավորությունից Վրաստանի խորհրդարանական ընտրությունները անցկացվելու են 2016-ին եւ մոտավորապես 1 ամիս առաջ ամերիկյան NDA-ի հարցումները ցույց էին տալիս, որ նրա կուսակցության վարկանիշը հիմա ավելի բարձր է, քան իշխող քաղաքական ուժի՝ մեծահարուստ Բիդինա Իվանիշվիլի հիմնադրած վրացական երազանք դաշինքի հեղինակությունը։ Սակայն Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլի գրասենյակը Սահակաշվիլի քաղաքացիությունը դադարեցնելու որոշումը հիմնավորել է օրենքի պահանջով։ Վրաստանի օրենսդրությամբ 1 այլ երկրի քաղաքացիություն ստացած անձը զրկվում է Վրաստանի քաղաքացիությունից։ Սահակաշվիլին Ուկրաինայի քաղաքացիություն էր ստացել այս տարվա մայիսին, երբ Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն նրան նշանակեց Օդեսայի մարզի նահանգապետ։ Քաղաքացիության հետ կապված խնդիրներ ուներ նաև Բիդինա Իվանիշվիլին, ով վերադառնալով Վրաստան քաղաքական պայքարի մեջ մտավ, սակայն պարզվեց, որ նա Ֆրանսիայի քաղաքացիություն ունի եւ այդ պատճառով զրկվել էր Վրաստանի քաղաքացիությունից։ Այն ժամանակ Վրաստանի նախագահ Միխայել Սահակաշվիլին Իվանիշվիլի Վրաստանի քաղաքացիությունը վերականգնեց այն բանից հետո, երբ նա հրաժարվեց ֆրանսիական անձնագրից, իսկ նրա հիմնադրած դաշինքը հաղթեց խորհրդարանական ընտրություններում։